Պաշինյան սոցիալական տարբեր հարցումներ վկայում են Փաշինյանի օրը ստորե նվազող վարկանիշի մասին։ Սահմանային լարվածության են ականատես լինում, պարբերաբար գրակոցներ են։ Արդյոք նաև այս հանգամանքներով է պայմանավորված ներքաղաքական նման իրավիճակների ստեղծումը իշխանությունների կողմից։ Գիտեք, գլխավոր պրոբլեմա այն է, որ իշխանության գիծը հաստացի հարայնացվածը և անդիմախոսների նկատմամբ իշխանության ոչ իրավաչափ այս գործողությունները միայն փաստում են կամ հաստատում են այն, որ այս իշխանությունը չունի այլ ճանապարհ, քան գնալու բռնապետությանը հատուկ միջոցների գործադրմամբ։ Ցավալիորեն եմ արձանագրում, որ մենք նաև այս դատարանի մոտ, նաև ձեր լրատվական դաշտի մեր գործընկերների հետ բազմիցս հենց այս վայրում ենք տարբեր քրեական գործերով, շակերտավոր կարված գործերով եկել և արձանագրել, որ այս իշխանության կրեդոն դա անբարոյականությունն է, և նրա բոլոր գործադրած միջոցները տեղավորվում են այդ որակման ներքո։ Հաստացի այլ սպասում է չկար էլ, հատկապես երբ որ հաշվենք առնում Արմեն Աշոտյանի անձը, մի կոմից նա անձ է, որը իր մեջ կրում է պետականություն և միջազգային հարթակներում և իշխանություն եղած տարիներին և ընդդիմություն եղած ժամանակահատվածում պատշաճ ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը, միջև վերջ պաշտպանել է հայկական շահը, և մյուս կոմից Արմեն Աշոտյան քաղաքական գործիչը, որը մարտիկ էր և կատաղի պայքար էր մղում այս իշխանության հաստատած կարգերի, այս իշխանության վարած քաղաքականության և այս իշխանության գործած դավաճանությունը վերհանելու և սրանց հեռացնելու ճանապարհով։ Պարոն Աբրահամյան, ինչ հանգուցալություն սպասել, և արդյոք մեր այս մտահոգությունները, որ պարբերաբար արտահայտում ենք տարբեր դատարանների առջև, ի վերջո կդառնան հանրային գործընթացներ։ Գիտեք, բոլորիս մտադրությունը դա է, և լրատվամիջոցները ևս իրենց արդյունավետ դեր ունեն այդ ֆունկցիան կատարելու հարցում։ Այսօր դատարանում տարբեր փուլեր են, և քնչական կոմիտեի դիմաց, և տարբեր ժամանակ ժամերին դատարանի առաջ հավաքվել են մեծ թվով մարդիկ, քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, մարդիկ, որոնք կյանքի տարբեր փուլերում աշխատել են Արմեն Աշոտյանի հետ, մարդիկ, ովքեր հավատացել են և հավատում են Արմեն Աշոտյանի խոսքին, գործին և արածին, և այսօր նաև այն պատկերը, որ այսօր կա դատարանի առաջ, ևս ցույց է տալիս, որ մեր հասարակությունը, կախանից ով ինչ կարգավիճակ ունի, պատրաստ է պայքարելու որևէ ձևով իր զենքերը պարզապես չի հանձնել, ձեռքերը չի բարձրացրել, և իհարկե ես չէի ցանկանա, որ այսպիսի առիթներով մենք քննարկենք կամ այսպիսի առիթների համատեքստում քննարկենք պայքարի պատրաստականությունը, բայց համայն դեպս այսօր նաև այս դատարանի դահլիճում նաև արտահայտվել է պայքարի կամքը իրենց ընկերոջը, գաղափարակցի, պարզապես մարդով, որ պայքարում է իր երկրի համար գալու, նրա կողքը կանգնելու, պաշտպանելու և սատարելու։ Պարոն Աբրահամյան, հաշվի առնելով, որ անվտանգային պետական հարցերը մշտապես ձեր ուշադրության կենտրոնում են, և որպես քաղաքացի, և որպես պատգամավոր, պարբերաբար լինում եք նաև բանակում տարբեր զորամասերում, կխնդրեմ այս համատեքստում անդրադառնաք այսօր ստեղծված իրավիճակին, փաստորեն սահմանային լարվածություն կա Սյունիքում, Երասխում, Արցախում են փորձել սադրանքի գնալ, մշտապես հայտարարություններ են հնչում, ադրբեջանական քարոշչամեքենան, կարծեք, պատրաստում է հանրությանը, նաև գուցե տարածաշրջանին նոր սադրանքի։ Գիտեք, այսօր միանգամից զուգահեռ հասարակության համար երկու իրականություն էր, մի իրականությունը դա առաջնագիծներ, Կորնիձոր տեղ գյուղի ուղղություն, դրանից հետո Ապանի ուղղություն և առհասարակ վերջին երկու օրը Երասկի ուղղություններ, որտեղ բավականին լարված էր իրավիճակը, և ընդհանուր առմամբ, եթե գնահատենք ռազմաքաղաքական իրադրությունը Հայաստանի և Արցախի շուրջ, այն բավականին բարդ է։ Մյուս կողմից խորհրդարանական իրականությունը, որը որևէ իրական կապ չուներ մեր երկրի շուրջ ստեղծված իրավիճակի հետ,
ինչ-որ լկտի արտահայտություններ, շփիտներ, սարկազմ, ուրախություն ու գիտեք քաղաքացու համար մեր եթե շատ-շատերից համար ակնհայտ էր եւ պարզ է թե այս իշխանության ընդհանուր դեմքը ինչու է այդ ձևով դրսևորվում, ապա բնական է որ մեր երկրում շատ քաղաքացիների համար որոշակի տարօրինակ ասոցիացիաներ է առաջանում, որտեւ ոնց կարող է երկրի սահմանների շուրջ այդպես իրավիճակ լինել, որը բավականին մոտ է էսկալացիային եւ առաջ շապազանցության բավականին մեծ ռիսկ է, որ իրավիճակը վերահսկողությունից պարզապես դուրս կգա եւ հավանական երկու ուղղություն կա, մեկ Արցախի հանրապետություն, որ հետ կապված Ադրբեջանը բավականին լուրջ տեղեկատվական եւ քաղաքական նախապատրաստություն է իրականացնում, փորձում է լեգիտիմացնել Արցախի ապառազմականացման հարցը եւ առանց թաքցնելու, որ պատրաստ է դրան հասնելու ճանապարհին նաեւ ուշ կիրառել։ Մյուս կողմից ադրբեջանական տարածքային հավակնություններն են Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ կա թվացալ բանակցություն, կա թվացալ խաղության շուրջ բանակցություններ, բայց իրականում կա միջազգային օրակարգում ադրբեջանական պահանջներ, որը փորձ է արվում ամեն գնով իրականացնել, այդ թվում նաև ուժ գործադրելու միջոցով։ Եվ կրկնում եմ, կա երկու իրականություն, իշխանության առաջ բերած այդ կրկեսային իրականությունը եւ այն իրականությունը, որը ստեղծված է մեր սահմանների շուրջ, որը ստեղծված է Արցախի հանրապետության շուրջ եւ բավականին ծանր իրավիճակը, ինչը 6 ամսից ավելի արդեն տիրում է եւ դրանից բխող հետևանքները բերել նաեւ Արցախին։ Շնորհակալ, շնորհակալություն։